Բարիադե գոցես, սիրելի հարգիստներ, այսօր ուրախ եմ ինձ հետ գտնվում աշխարհային ժողովրդական բևեռի խորհրդի անդամ պարոն Գարեգին Չուկազյանը։ Բարիադե գո պարոն Չուկազյան, ինչպե՞ս եք։ Բարի երեկո։ Պարոն Չուկազյան, կարծեմ թե անիմաստ է անգամ եւս նույն միտքերը գրտնել, որ արդեն կարծեմ թե միամիամիդը եւ միամիդեն լավելի բագաս քիչը խոհեմուճա բագաս մնացող արդեն պետք է լսե։ Բացահայտ է ռուսական ճշտամուճուն, ռուսական իշխանության ռեժիմին ճշտամուճուն Հայաստանի անդեմ տարավոր, անգամ եւս գտնվեցավ Բաքվի մեջ, որ բադայեցավ։ Ինչպես է կնահատեք, որ ինչի պիտի գտնեմ, որ ամեն մարդ գիտե, որ Ռուսաստանը մեզ ճշտամի է, արդեն արդի հստակին հստակ է, բայց ինչ բադայեցավ եւ ինչ անոր վտանգներ, որքան ուրիշ անոր վտանգներ Հայաստանի դեմ նոր թավատրության։ Նախ ես կուզենայի մենք փորձենք ավելի ընդարձակ կոնտեքստի, համատեքստի մեջ դիտենք այն, ինչ որ տեղի է ունենում, ասենք հանդիպումը Բաքվում, որ եղավ։ Այո։ Նախ հասկանանք, որ ամբողջ աշխարհը հիմա պատրաստվում է Միացյալ Նահանգների ընտրություններին, այսինքն միայն Միացյալ Նահանգները չեն, որ զբաղված են իրենց ընտրություններով, և տարբեր երկրներ տարբեր ձևով փորձում են ազդել ընտրությունների ընթացքի վրա եւ տարբեր սպասելիքներ ունեն։ Ուստի բոլոր շարժերը, քայլերը ինչ որ տեղի է ունենում, մի կողմից ունի շատ կարճ մարտավարական նշանակություն, մյուս կողմից իհարկե կա ռազմավարական որոշակի ծրագրեր, բայց բոլոր ռազմավարական ծրագրերը կարելի ասել կհստակվեն միայն նոյեմբերից հետո, երբ որ նոր նախագահ ընտրված կլինի, եւ ավելի հստակ կլինի, թե որ քայլերն էին ավելի այսպես մանյովր եւ որ քաղերն էին, որոնք ավելի երկարաժամկետ ազդեցություն ունեն։ Այդ թվում նաեւ հասկանալի է, որ Պուտինի այցը Բաքու սովորական այց չէր, 6 տարվա մեջ առաջի անգամ լինելով, եւ պետական այսպես այց էր, այսինքն ուրիշ կարգավիճակ ուներ, բարձր կարգավիճակ ուներ։ Այստեղ այն ինչ որ հայտարարվել է, դա մի բան է, այն ինչ որ չի հայտարարվել, դա էլ պետք է գուշակել։ Այն որ հայտարարվածների մեջ ես կուզեի առանձնացնել հյուսիս հարավ, ուրեմն Ռուսաստանի համար չափազանց կարևոր առանցքը, որով իրենք Հնդկական օվկիանոս են ուզում դուրս գալ, եւ դա իրենց համար նկատի ունենալով արևմուտքից փակ լինելը եւ հյուսիսային ծովն էլ որպես միջոց նավարկելի չի, ծովային ուղին մնում է Վլադիվոստոկը, գիտենք որ Բալտիկ ծովն էլ արդեն ծանր վիճակում է հայտնվել Ֆինլանդիա եւ Շվեդիայի ՆԱՏՕ միանալուց հետո, ուրեմն իսկ Վլադիվաստոկն է շատ հեռու է եւ կտրված է Ռուսաստանից, այսինքն շատ բարդ կացության մեջ է Ռուսաստանը, եւ ինքը դեպի հարավ է, դեպի տաք ծովեր փորձում է հիմա Իրանի վրա դուրս գալ։ Իրանը իր համար շատ կարեւոր, ուրեմն կամ մեծ կարեւորություն է ստանում, դեպի Թուրքիա, այսինքն միջերկրական ծով դուրս գալը ավելի բարդացած է, որովհետեւ այնտեղ մի կողմից պիտի Վրաստանի եւ Աբխազիայի հետ կապված այդ թնջուկը հյուսիսային Օսետիայի ինչ որ ձևով կարող է ամեն րոպե պայթել, ինչ վերաբերում է Հայաստանով, ասենք մեղրիով դուրս գալ դեպի Թուրքիա, այսինքն իջնել Ադրբեջան Ռուսաստանից, հետո մեղրի միջանցքով դուրս գալ դեպի Թուրքիա եւ միջերկրական ծով, սա էլ տեսնում ենք, որ մեծ խնդիրներ է հարուցում հենց Իրանը, առաջի երկիրը, որը չի ուզում դա, կամ ուզում է դա տեղի ունենա իր տարածքով, այսինքն Իրանի տարածքով, դա հենց Իրանն է։ Այսպիսի ծանր կարծության առաջ է Ռուսաստանը իր դեպի ծովային, այսպես համաշխարհային շուկա դուրս գալու առումով։ Այդ իմաստով ես կարծում եմ ամենակարևոր նպատակը ռազմավարական հյուսիս հարավի բացելու գործն է, հատկապես որ իրենք ահռելի գումարներ են Իրանին տրամադրում, 150 կիլոմետր այդ հատվածը, որը 30 տարի չի սարքվում, արագ ավարտելու համար։
Իրանը մշտապես խոսել է նրա մասին, որ պատրաստ է այդ հատվածը կառուցել, բայց ինչ-ինչ պատճառներով 30 տարի չի կառուցվել։ Հիմա նորից հայտարարում են, որ իրենք պատրաստ են, տեսնենք ինչպես կլինի, բայց եթե դա նկատի ունենանք եւ համադրենք այն հանգամանքի հետ, որ 3 չառաջի օրը Իրանի արտգործնախարարը հանդիպում ունեցավ Ճապոնիայի ներկայացուցիչի հետ, ընդ որում հայտարարեց, որ Իրանը պատրաստ է Ճապոնիայի հետ շատ լայն տնտեսական համագործակցություն սկսել, ամբողջ իրեն ուրեմն նավթաքիմիական արդյունաբերության առումով մեծ հնարավորություններ կա, այդ դրա մասին նա հայտարարեց։ Սա պետք է գնահատել որպես չափազանց ուշագրավ հայտարարություն, որովհետև գիտենք, որ Իրանի եւ Չինաստանի հարաբերությունները շատ սերտ են եղել այս ամբողջ տարիների ընթացքում, հատկապես վերջին տարիներին, եւ հանկարծ նոր իշխանությունը խոսում է Ճապոնիայի հետ, իսկ Ճապոնիան գիտենք Չինաստանի հետ ինչ մեծ հակասություններ ունեցող երկիր է, որտեղ դեռևս երկրորդ համաշխարհային պատերազմի հիշողությունները թարմ են Չինաստանում, եւ չինացիները ճապոնացիներին այնպես են վերաբերվում, ինչպես հայերը թուրքերին, մոտավորապես այդպիսի վերաբերմունք կա, եւ դա, այսպես ասած, ուղղակի թշնամական համագործակցություն է Չինաստանի կողմից դիտվում, եթե Ճապոնիան սկսի Իրան մտնել։ Սա ինչ է նշանակում? Սա նշանակում է, որ նոր իշխանությունները արևմուտք իրենց շարժվել, արևմտյան երկրներ կատարում են արևելք գնալով։ Շատ պարադոքսալ բան է, բայց Ճապոնիան լինելով արևելյան երկիր, արևմուտքի մաս է, քաղաքական արևմուտքի մաս է, եւ այսինքն արևմուտքը Չինաստան, Իրան է սկսում մտնել Ճապոնիայի միջոցով, շատ հետաքրքիր ուշագրավ զարգացումներ են։ Սա չի նշանակում, որ միայն Ճապոնիան պիտի մտնի, սա նշանակում է, որ արևմուտքի հետ հարաբերությունները, որի մասին իրենք հայտարարել են, որ պատրաստ են բարելավել, արդեն իսկ քայլեր են ձեռնարկում։ Այսինքն դեստեք հրամեցեք։ Այո, բայց այդ ատոմային ռմբակոծության ամենամյա նշելու միջոցառումների ժամանակ Ճապոնիան չէր հրավիրել Իսրայելի ներկայացուցիչներին, եւ դա հանգեցրեց այսպես միջազգային սկանդալի, երբ G7, G7 երկրները հրաժարվեցին մասնակցել այդ արարողությանը, բայց դա նաեւ նշանակում է, որ որոշակի այսպես լրելայն համաձայնություններ կան Միացյալ Նահանգների հետ Իրանի հետ հարաբերությունները ջերմացնելու առումով։ Ահա այսպես ուշագրավ զարգացումներ են։ Հիմա այն հանգամանքը, որ նոր իշխանությունները Իրանի չնայած որ Զարիֆը հրաժարվեց նորանշանակ պաշտոնից նախագահի տեղակալի, բայց մենք գիտենք Զարիֆի ազդեցությունը նոր իշխանության վրա, եւ Զարիֆի թիմը, այսպես ասած, Զարիֆի ճամբարը հայտնի է իր արեմտա մետ ավելի ուղղվածությամբ, եւ հիշենք, որ Զարիֆը, երբ որ ազատվում էր, ազատվեց իր պաշտոնից որպես արտաքին գործերի նախարար, հայտարարություն եղավ, որը տպագրվեց արաբական երկրներում Զարիֆի անունից, որ ռուսները խանգարել են Ամերիկա իրանական միջուկային համաձայնագրի կնքմանը, փորձել են խանգարել։ Այսինքն մենք հստակ տեսնում ենք, որ շատ լուրջ պայքար է գնում Իրանի ներսում դեպի արևմտյան ուղղությամբ ճեղքում կատարելու համար։ Արդյոք դա կբերի ռուս-իրանական հարաբերությունների սրմանը։ Ես չեմ կարծում, որ Իրանի իշխանությունները հույս ունեն, այսինքն չի անհամատելի է ռուսական շուկան եւ արևմտյան շուկան, անհամատելի է նաեւ տեխնոլոգիական իմաստով Ռուսաստանը եւ արևմուտքը։ Էլ չեմ ասում, որ Իրանը եւ Ռուսաստանը նաեւ մրցակիցներ են նույն շուկայում, նույն գազա նավթային շուկայում իրենք մրցակիցներ են, եւ այստեղ խոսել են մասին, որ Իրանը շատ պիտի շահագրգռված լինի
իր վրայով ռուսական, ասենք նույն նավթի փոխադրումը ապահովելու կամ առավելևս այլ փոխադրումներ անելու շատ բարդ խնդիր է։ Հասկանալի է։ Եվ հիմա ուրեմն այսպիսի վիճակ կա։ Երկրորդ նպատակը այցելության Բաքու պետք է նկատի ունենանք, որ գազային հնարավորություններ կա, Ռուսաստանը կարող է գազ մատակարարել Ադրբեջանին, իսկ Ադրբեջանը այն գազը, որ օգտագործում է ներքին իր շուկայի համար, կարող է դրա այդ ամբողջ գազը փորձել ուղարկել Եվրոպա իր անվան տակ, որպես ադրբեջանական գազ։ Այսպիսի հնարավորություն կա, բայց դա էլ իր սահմանափակումներ ունի, որովհետև գազամուղերը որոշակի թողունակություն ունեն, իսկ նոր գազամուղները արագ չեն ստեղծվում։ Ուրեմն այդտեղ էլ ինչ-որ բանակցելու խնդիրներ կա։ Կա Վրաստանի գալիք ընտրությունների հետ կապված անորոշություններում որոշակի պայմանավորվածությունների միգուցե գալու խնդիր, եւ վերջապես Հայաստանի հարցը, որտեղ էլի, այսինքն Ռուսաստանը շահագրգռված է Թուրքիայով դեպի միջերկրական ծով դուրս գալ եւ այդտեղ նոր միջանցքը մեղրու, իրենց համար շատ նախընտրելի կլինի, ավելի քան իրանական տարբերակը։ Եվ իրենք նորից խոսում են դրա մասին, որ ռուսական հարթակի վրա հնարավորություն ստեղծեն նորից քննարկելու այս հարցը, եւ հիշենք Լավրովի այսպես շատ վրդովված ելույթը։ Ահա այսպիսի հիմնական նպատակներ կա երևացող, իսկ ինչ չերևացող պայմանավորություններ են, ես կարծում եմ, որ բնականն է, ասենք, այդտեղ տարբեր տարբերակներ կարող են լինել, չեմ ուզում հիմա գուշակել, բայց դրանք բոլորն էլ հակահայկական ուղղվածության տարբերակներ կարող են լինել։ Բանուշկազյան, մեզ քիչ չեմ ներել այդ ասեմ, որ Արևոտ և Ռուսաստանը միշտ մեկը միսին ծրագրիները կփորձե կամ խափանել կամ կոնե խանգարել։ Արևմուտքը այս Հայաստանի դեմ ուղված հստակ դավադրության, այսինքն Լավրովը նույնիսկ Հայաստանը մեղադրեց, որ իր քերիշխան տարածքին վրա միջան չի դար, այսինքն աննախադեպ ճշնամտություն էր գործում Հայաստանին, կարծեմ գործել, որ ուղղեմ խելացի, այսինքն քիչ մի հասկացող այ ուրիշ ասիգն ասք միտքը վիճել։ Արևմուտքը ինչպես կվերաբերի, արդյոք մենք այս վիճակի մեջ մենք կարող ենք օգնությունը ստալ Արևմուտքին, իհարկե պիտի խոսենք, որ այս իշխանությունը կարծեմ թե ավելի զբաղված է հեծանիվով, բայց Արևմուտքը այսօր ինչպես կնա Հայաստանին օգնել, որտեղ Հայաստանին դեմ հսկա դավադրություն կա։ Ուրեմն մենք խոսեցինք Ռուսաստանի մասին, բայց պիտի հարավնել նկատենք, հարավում այն կայունությունը, որ Իսրայել-Իրանական հարաբերություններում կա, որը ելի կապված է նախընտրական ընտրությունների հետ Միացյալ Նահանգների։ Մենք տեսնում ենք, որ Իսրայելը ամեն կերպ Նաթանյահուն փորձում է պատերազմ բողոքել Իրանի դեմ և ազդել դրանով ընտրությունների ընթացքի վրա, և շատ նկատելի է Միացյալ Նահանգների ուրեմն ամեն ինչ անելը, որպեսզի պատերազմ չբռնկվի, որպես դա կարող է շատ ազդել ընտրությունների արդյունքի վրա, հատկապես դեմոկրատական ադմինիստրացիան կարող է մեղադրվել, որ ինքը չի կարողանում կառավարել իրավիճակը մեծարարվելքում, որը հանգեցնում է նոր պատերազմի։ Տրամպականները կարող են դրանից օգտվել։ Նկատելի է, որ Իրանը ամեն կերպ խուսափում է պատերազմից, անգամ պատասխան հարվածը, որ նախ խոստացել էին, իրենք հետաձգում են ի վնաս Իրանի image-ի մեծարարվել, բայց դա իրենք ավելի են կարևորում, քան image-ը, որովհետև հասկանում են, որ ընտրություններից հետո իրավիճակ կտրուկ կարող է փոխվել։ Սակայն նկատի ունենանք, որ Իրան հարավային Իսրայելի դեպքերը եւ ռուս-ադրբեջանական հարաբերությունները շատ անտեսանելի թելերով կապված են իրար հետ, որովհետև Իսրայելը ունի որոշակի կախվածություն Ադրբեջանի էներգակիրներից, մոտավորապես 60% նավթը իրենք, եթե չեմ սխալվում,
ստանում են Ադրբեջանից։ Եվ այդ իմաստով իրենք ամեն կերպ փորձում են Ադրբեջան արևմուտքում Ադրբեջանի խոսնակի դերը կատարել, լոբինգ անել Ադրբեջանի համար, որ Ադրբեջանը արևմուտքում չընդարկվի պատժամիջոցների արևմուտքի կողմից, չնայած գիտենք, որ Ադրբեջանը սանկցիաները խախտելու իմաստով Ռուսաստանի նկատմամբ բազմաթիվ բացահայտ ֆայլեր է անում, եւ ոչ միայն դա, այսինքն Ադրբեջանի հոխորտալ արևմուտքի դեմ պայմանավորված է որոշակի աջակցությամբ իսրայելական լոբիով։ Այո, հիմա նաեւ Իսրայելը Ադրբեջանում ունի որոշակի լրտեսական եւ ռազմական ներկայություն Իրանի դեմ, եւ այստեղ էլ գիտենք, թե ինչքան լարված են Իրան Ադրբեջան հարաբերությունները, եւ այս վերջի լարվածության ժամանակ անգամ հայտարարություններ եղան, ավելի ճիշտ այսպես ասած ոչ ուղղակի իրանական աղբյուրներից, որ Իրանը հնարավոր է ոչ թե հարված Իսրայելին, այլ Ադրբեջանի, Ադրբեջանում տեղավորված, մասնարարպես Ղարաբաղում, Արցախում տեղավորված իսրայելական ծառայության, ուրեմն եվրազմական կետերին։ Ահա այսպիսի բարդ փոխկապակցություն կա հյուսիսային և հարավային ուղություններով, բայց ես կարող եմ ասել, որ Ադրբեջանը շատ ծանր կացության մեջ է, որովհետև այսինքն իրենց ամբողջ սպասումները հիմնական Տրամպի հետ էին կապված, հիմա այնպես չի, որ հստակ է, թե ով կընտրվի, և ամեն ինչ հնարավոր է, բայց վերջի շրջանում մենք նկատում ենք, որ դեմոկրատական ներկայացուցիչը Հարիսը առավելություններ է ստանում, և համաձայն կացություն կարող է ստեղծել թե Նաթանյահուի, թե ուրեմն Ադրբեջանի համար, և ավելին ամերիկա-իրանական որոշակի ջերմացում, որը տեսնում ենք Ճապոնիայի տեսքով առայժմ։ Հիմա, մյուս կողմից մենք գիտենք, որ սեպտեմբերին սպասվում է Մակրոնի այցը Հայաստան, նշանակում է ֆրանսիական ուրեմն շահերի տեսանկյունից Հայաստանը գտնվում է առաջի գտում։ Ճիշտ է։ Մենք լսեցինք այսօր, որ Մակրոնի միջոցով Նաթանյահուն ուրեմն Հեզբոլլահին ուղերձ է հղել, որով զգուշացնում է, որ եթե շարունակվեն ուրեմն շարունակվի լարվածությունը Հեզբոլլահի հետ, ապա Իսրայելը պատրաստ է մտնել հարավային Լիբանը։ Ես կհասկանամ շատ ուժեղ։ Ես չեմ կարող ասել, թե ինչքան է սա իրականություն դառնա, բայց ուզում եմ նկատեք, որ այս բոլորը իրար հետ կապված են, նույն Ֆրանսիան և Լիբանանում է ակտիվ, և Հայաստանում է ակտիվ, մյուս կողմից մենք գտնվում ենք շատ տուրբուլենտ ժամանակներում, դժվար է հիմա որևիցե հստակ կանխորոշում անել, բայց կարճաժամկետի մեջ, ընտրություններից հետո շատ ավելի հստակություն կլինի, որտեղ ռազմավարական շահերը կսկսեն գերակշռել տակտիկականին, և դրա համար մենք պետք է կարողանանք այս ամիսները ընտրությունների հետ կապված Հայաստանը փորձի պատրաստ լինել ամեն տեսակ անսպասելի զարգացումների։ Ուսամ, որ Վարոն Շուկազյան Տրամպը բարդուվի և Նաթանյահուն երտա անիգրի աշխարի պարիկ, մանավանդ Հայաստանին և Լիբանանին։ Մեր ցանկությունն է, բայց մենք վստահ չենք, թե ինչ ընթացք կունենա, դրա համար վատագույնին միշտ պատրաստ պետք է լինի։ Այդպես պետք է քաղաքամարտը ապրեք, միշտ քաղաքամարտը պետք է վատագույնին պատրաստվի և լավագույնը սպասե։ Բարոն Շուկազյան, այսօր շատ ողջունելի էր, այսօր տեսա ասկայն ժողովրդական բևերը, այսօրվա անկախության հռչակագրին նշումը դեղի ունենար, տեսա պատվիրակությունը ծեզ է դա միասին կացինք, գարձեն բարոր հայրիկյան էր պատրաստողը, ճիշտ չեմ գիտեր,
Այսօր ինչքան վտանգ կսպառնա, որ մենք անկախության հռչակագիրն անդարձյալ մեծ մասնենք։ Իհարկե, վերջին հարցազրույցին ինձ հետ պարոն Հայրենյանը շատ չիտակապում ասաց։ Ասա, որ նույնիսկ այս համատրությունը փոխվելու չանկերը անիմաստ է, որովհետև անկախության հռչակագիրը անի անկարելի է, որ փոխվի կամ վերանա, անի միշտ պիտի գտնվի։ Ինչպես կկնադեք, այսօրվա իշխանությունը սահմանադրական փոփոխություններ կուզենալ եւ կարծես թե նաեւ կուզե անկախության հռչակագիրն ես մասնել, արևելի ևս շատ շատ հատկանշական էր, որ կառավարությունը ոչ մեղի ներկա չէր, այսինքն շատ զարմանալի դեպք է, որ անկախության հռչակագիրին կառավարության ներկայացուցիչներ ներկա չեն լար, խնդրեմ մնամեցեք։ Անկախության հռչակագիրը դա ծննդյան վկայականն է եւ այստեղ պետք է նկատի ունենանք, որ իրեն չեղարկել հնարավոր է միայն մի ձևով, եթե հայտարարում ես, որ երրորդ հանրապետություն ինձ դուր չի գալիս այդ արտահայտությունը, մանավես ես ասած հետ խորհրդային հայկական հանրապետությունը պիտի հայտարարի իր ավարտը եւ պիտի հիմնադրվի չորրորդ կամ նոր հանրապետություն նոր հռչակագրով։ Այդ դեպքում հին հռչակագիրը դառնում է ոչ եւս եւ ստացվում է, որ մենք պիտի նոր հռչակագիր ընդունենք, իսկ նոր հռչակագիր ընդունել նշանակում է հիմնադրել նոր հանրապետություն։ Այո, սա իսկապես հեշտ գործընթաց չի լինելու, եթե փորձ արվի ինչ-որ մեկի կողմից նման բան ձեռնարկել, եւ կարծում եմ, որ Նիկոլ Փաշինյանը սա լավ գիտակցում է, այսինքն ինքը կար ժամկետում դա չի կարողանել, նա ուրեմն շատ ավելի երկար նախապատրաստության աշխատանք է պահանջելու, դրա համար ադրբեջանցիներն էլ են գտնում, որ առնվազն 2 տարի կքաշի մինչև 27 թվականը ներառյալ նման փոփոխությունները։ Իրենք ադրբեջանցիները պատրաստ են, այո, դրան եւ պատրաստ են այդ տարիների ընթացքում մաքսիմում խեղդել Հայաստանը տնտեսապես, առաջին չեն ասում, որ պատերազմ կմղեն։ Շատ ուշագրավ էր Վաշինգտոնյան այցելությունը ադրբեջանցի բարձրաստիճան հատուկ հանձնարարությունների դեսպանի, որը հայտարարեց, որ Ադրբեջանը այլևս չի դիտարկում մեղրի միջանցքի հարցը որպես բանակցությունների մաս, անհրաժեշտ։ Դա նշանակում էր, որ դա ուլտիմատիվ պահանջ էր Ադրբեջանի կողմից, եթե հիշում եք, բանակցությունների համար։ Հիմա իրենք հրաժարվեցին։ Սա տեղի ունեցավ Իրանի առաջնորդի հանդիպումից հետո Նիկոլ Փաշինյանի հետ, որից հետո այդ այցելությունը եղավ եւ հասկանալի դարձավ, որ իրանցիներին հաջողվում է այնքան ճնշում բանեցնել տարածաշրջանում, որ Միացյալ Նահանգները, որը պատրաստ էր որոշակիորեն ուրեմն կոմունիկացիաների բացմանը մեղրի վրայով, Միացյալ Նահանգները ուղղակի դրա մասին չխոսեցին, բայց Ադրբեջանի բերանով փաստորեն ցույց տվեցին, որ իրենք թույլ չեն տվել Ադրբեջանին, որպեսզի իրենք ասենք, եթե այդ հարցը բանակցություններից դուրս գա, ապա պատերազմ սկսեն։ Սա կարելի է դիտարկել որպես ադրբեջանական մանյովր ժամանակավոր, թե ինչքան ժամանակավոր դա էլ հարց է, որովհետև ըստ հայտարարությունների իրենք պատրաստ են մինչև 27 թվականը խաղաղության պայմանագիր չկնքել, բայց եթե պատերազմ չսկսեն։ Ինչքան է սա ճիշտ, ինչքան միջազգային իրավիճակի փոփոխությունը, մինչև նոյեմբեր ես կարծում եմ, որ Ադրբեջան ոչինչ չի ձեռնարկի, որովհետև ոչ միայն ամերիկյան ընտրություններն են, այլ այդ իրենք նոյեմբերին իրենց մոտ գագաթաժողով են միջազգային հյավիրում, որտեղ պիտի աշխարհի ղեկավարներին միջոցով լեգիտիմացնեն Արցախի փաստորեն էթնիկ զտումը, այսինքն իրենք ուրիշ խնդիրներ են ուզում առայժմ լուծել ոչ պատերազմական միջոցներով, բայց հետո ինչ կլինի, ինչքան արագ իրենք կվերադառնան մեղրի միջանցքի հարցին, եւ իրենք չեն էլ քացնում, որ իրենք ժամանակավոր են միայն հրաժարվում մեղրի միջանցքից եւ որոշ ժամանակ անց վերադառնալու են դրան։ Պարոն Չկասյան, Հայաստանը իբր պետություն, իբր պետականություն, երբ պիտի վերադառնա իր նախաձեռնության, այսինքն մեծ քիչ չեմ ներդարձալ, որը իշխանություններով Հայաստանը չի նախաձեռնել, նույնիսկ Լավրովի հայտարարություններով Հայաստանին բալասխան չեղավ,
Տիշպախտա պարտ ցավոք սրդի Հայաստանի իշխանությունը Հայաստանի իշխանության օրոք մեր բնութիւն եւ pedagogությունը փասակային մի այն գտի դեմ սեպտեմբերին սեպազան պայքարը ունի մեծ միտինգ ինչքան է անոր ծեր լասագդով հաջողության հաջողության աները չանսերը պախտերը մանավանդ որ մենք պետք է վերադառնանք մեր մոմենտումին այսինքն սեպազան պայքարին կապը պետք է վերակտնե դուք շատ մոդեն գեդեվիկ աշալ եւ դուք միշտ սեպազանի հետ գավի մեջ եք ինչ կնախատեսեք ինչ են գնելու սեպտեմբերին որ վերջապես Հայաստանը շունչ քաշի եւ ունենա ազգային իշխանություն որ մեր շահերը հետապնդե Ես ասացի որ շատ турբուլենտ ժամանակներում ենք ապրում եւ շատ արագ փոփոխություններ անսպասելի փոփոխություններ ինչպես օրինակ Ռայսի մահը Իրանում որևիցե մեկը չէր կարող կանխատեսել Իրանում այսպիսի փոփոխություն ամեն հնարավոր է ամեն պահի ամեն տարբերակ այսպես անսպասելի տարբերակներ հնարավոր են բայց կա այսինքն այդ խոշակցություններ անելը այսպես ասած հելոգ բան չի բայց մենք կարող ենք ուրիշ ավելի բան ժամանակների հաշվել միջնաժամկետ ժամկետների վերաբերյալ խոսել որ միջնաժամկետ ժամանակներում այն վտանգը որ հիմնական բոլորը զգում են Հայաստանում եւ Թուրքում դա հիմնական մարտահրավերը դա մեր պետականության կորուստի եւ տարածքների կորուստի հարցն է սակայն ստվերում է մնում մի ուրիշ հարց դա ինքնության ամբողջության հարցն է եւ բայց եթե ավելի ուշադիր նայենք հարցին ես կնկատենք որ ինքնության պարակտված վիճակը դա եթե մենք դրան լուծում չկարողանանք տալ ապա են մյուս վտանգները, այսինքն պետականության կորուստը եւ կորուստի վտանգը եւ տարածքների կորուստի վտանգը չեզոքացնել ուղղակի հնարավոր չի լինի, որտեղ ով պիտի չեզոքացնի, եթե ոչ հայ ժողովուրդը։ Ճիշտ է։ Եթե հայ ժողովուրդը չգտավ իր մեջ մոբիլիզացիոն այն կորիզը, որը որ կարողանա կանգնեցնել այս աղետալի ընթացքը, այդ դեպքում ոչ մի համաշխարհային ուժ մեր փոխարեն այդ խնդիրը չի լուծի, որովհետև մեր շահերի հաշվին կսեն այսպես բանակցել եւ առևտուր անել։ Իսկ եթե լինի, ես կարծում եմ, որ արդեն իսկ սրբազան շարժումը իր դրական լուման ունի այստեղ, որովհետև այն հանգամանքը, որ ադրբեջանցիները հրաժարվեցին Մեղրու Միջանցքի բանակցությունների այդ ընդհանուր փաթեթի մեջ դիտելուց եւ միաժամանակ կարծես թե շարունակում են բանակցությունները, այսինքն ուլտիմատիվ չեն անում, որ պատերազմ կսկսենք։ Դրա մեջ իր բաժինը ունի այն հրապարակը, որը լցվեց մայիսի 9-ին, որովհետեւ աշխարհակահաղական ուժերը տեսան, որ Հայաստանում կա զգալի կորիզ մարդկանց, որոնք պատրաստ են համաձայն չեն այն ընտրությանը, որը մեր փողարեն արվում է այսօրվա իշխանության կողմից։ Եվ դա իր ազդեցություն ունեցավ միջազգային այս որոշումների վրա։ Հիմա, ինչքանով սրբազան շարժումը իր մեջ իմաստություն կունենա այդ մոբիլիզացիոն խնդիրը, ինքնության պարակտված վիճակը որպես խնդիր լուծելու, դա ժամանակը ցույց կտա։ Եվ մենք պիտի մեզնից կախված ամեն ինչ անենք, որ այդ իմաստությունը լինի։ Բարոյ Ղազյան, նաև բիզնեսում խոսիր այսօր սպիրկի մասին։ Սա դժբախտաբար աննկատ է։ Այսօր հերի չէ, որ Հայաստանի իշխանությունները սպիրկին մեկ խոսքով աննեսած են, նեսեմացուցած են։ Սակայն այստեղ ես տաբուները պիտի դրեմ գներեք, ասելու որ սպյուրգի հայկական գուսապությունն հավասարապես իրենց ներքի բաժին ունին։ Հայկան առած եկեսը որ չիլացող մանուգին գա չեն դա։ Հերիք է որ որվա իշխանությունը սպյուրգին գանդես է։ Նաև սպյուրգի գուսապությունները այս վիճակին հետ հաշտված են։ Եվ ոչ մեկ կալ չեն աներ, այսինքն մեկ ձևով շատ կները գարդարությանը։ Այսօր այսպիսի վիճակ ունին, որ Հայաստանի իշխանությունը սպյուրգի ուժերեն կամ սպյուրգեն հրաժարած է, իսկ սպյուրգը դե ֆակտո քաղաքական գործողություններում պատճառը, որը իրենց ցերկե որոշումը Հայաստանյան դեպ իրենց բարդավորություններն եւ իրենց
իրենք կարծես են անդարբեր պաստորեն, հազիվ շուշուկներ, ինչպես կը կնա դեղ ասպիճակը, ոչ է Սպիրկը գուզի Հայաստանի խարնվի, մանաման այս կարկախոս է, որ մենք Սպիրկը իրանություն ինք Հայաստանի բետության ներքին գործեն խարնվելու, իարգի ասի պաշինյանական տեվին կարսություն է, իսկ Հայաստանի մեջ ալ Սպիրկին պաստորեն գանդեսեն, ունի տաղավին ուտերով է, խնդրեմ հրամեցեք։ Ուրեմն այն ինչ որ ասվեց ինքնության պառակտված վիճակի մասին, ինչքան վերաբերում է Հայաստանին, նույնքան վերաբերում է Սփյուռքին, Այո։ բայց իր յուրահատկություններով, որովհետև Սփյուռքը հայրենիքում չի գտնվում և ուրիշ մարտահրավերներ ունի, որոնք ինչ որ չափով կարող է հատվում են հայաստանյան մարտահրավերների հետ, բայց ամբողջապես նույնը չեն։ Սփյուռքի իրականությունը իր հատուկ մարտահրավերները ունի ինքնության վերաբերյալ, և այդ պառակտվածության նոր դրսևորումները, որ մենք ունենք Սփյուռքում, որը կապված է ոչ միայն կուսակցությունների հետ, այլ այն նոր վիճակի հետ, որը նոր սերունդը Սփյուռքի շատ ավելի ինտեգրված է իրենց հասարակությունների մեջ և կտրվում է հայության ավանդական արժեքներից, սա նոր վիճակ է, սա դա նախորդ սերունդների վիճակը չէր, որոնք որ հայրենիքի հետ ավելի կապված էին բազմաթիվ թելերով, նաև լեզվով, նաև ծնունդով և այլն։ Ուրեմն, և քանի որ Հայաստանի իշխանությունները այդ բազմազանությունը, այդ նոր խնդիրները, որը ունի Սփյուռքը, որևիցե ձևով, որևիցե լավ մտածված քաղաքականություն չունեն, որը նոր պատումներով կարողանար հայրենիքի շուրջը համախմբել, ես կարծում եմ լուծումը Հայաստանի իշխանությունների, շատ առումով Հայաստանի իշխանություններից է գալի։ Ես չեմ կիսում այն տեսակետը, որ Հայաստանը կամ Սփյուռքը մեկը առանց մյուսի կարող է լուծումներ տալ։ Ես կարծում եմ լուծումները այստեղ այդ պառակտվածության վիճակից դուրս գալու լուծումները պիտի երկուստեք լինեն, և Սփյուռքի մասնակցությունը էական է, իսկ Հայաստանի կողմից էլ ամեն կերպ պետք է օժանդակել ազգային ինքնագիտակցության և ինքնության տարբեր դրսևորումների ուժեղացման նոր սերունդի հետ, իսկ դա նշանակում է ավելի մեծ լայնախորություն և ոչ կուսակցական Սփյուռքի ներկայացուցիչների հետ հատուկ աշխատանք, որտեղ մենք գիտենք, որ նույն Ֆրանսիայում, ասենք, ամենամեծ կուսակցությունը Սփյուռքի դաշնակցությունը, ասենք 1000-1500 հոգուց ավել չունի, այդ թիվն էլ ինչքանով է իրական, այդ էլ կարող ենք բանանել, բայց դա չի նշանակում, որ Սփյուռքի նոր սերունդները նույն Ֆրանսիայում, ասենք, անելիք չունեն Հայաստանում կամ Հայաստանի կամ հայկական ինքնության հետ կապված։ Այնպես որ այստեղ շատ ստեղծագործական նոր մոտեցում է պետք, նոր քարտեզագրում է պետք Սփյուռքի, ոչ միայն կուսակցական սկզբունքներով, բայց նաև հին կառույցները չանտեսելով, այլ փորձելով երկխոսության մեջ գտնվել այդ հին կառույցների հետ։ Որոնց կասար դակավ ունենք հինք րոպե, չեմ գիտեք, չեզի գորան դալ արի տորձ ձեր սրտին խոսքի խոսիք, գրամը հարցում արձներ, դուք ընդրեցեք դեմոկրատիկի որը գնդրեք։ Սակայն խոսքը ստուղեմ, հստակ հադուկ Պարսավետ Պաշինյանի շրջապատին ընտրաժին և հատկապես արդախորտարանի ուժերին, որ մեզի կարոզե են գավետեին, որ արեմոտ կհասավ, Պարսավետ Պաշինյան ապահովեց արեմոտքի զինակտությունը և ավազիկ Ադրբեջանը այլևս բանաչներ չի տներ, միջան չի բանաչել, ինչ որ պաստորեն գեղձիկ չեմ ուզել ասել, բայց անիմաս խոստումներ մեջ տեղերան։ Ուզեք աս հարցումին պատասխանել, ուզեք ծերծերին խոսկա խոսել, ես ունիմ 4-6 րոպե որոշումը ծերն է։ Ուրեմն, ինչ վերաբերում է Փաշինյանի քաղաքականությանը դեպի արևմուտ, դա ոչ թե դեպի արևմուտ քաղաքականությունը, այլ դեպի Թուրան և դեպի Թուրքիա։ Հիմա Թուրանի խնդիրները, որոնք ծագել են Թուրանի նախագծի հետ, որը շատ հզոր ուժեր մինչև օրս առաջ են մղում Թուրանի նախագիծը, այնպես որ այդ նախագիծը տապալված է, այլ հակառակը դեռ շատ կենսունակ է, և չեմ կարծում, որ Նիկոլ Փաշինյանը հրաժարվել է Թուրանի ինտեգրվելու իր համաձայնությունից։
Եվ այն բոլոր ուժերը, որոնք դա ներկայացնում են իբրև արևմուտք, շարժում դեպի արևմուտք, իրականում այո, դա փաստորեն նենգափոխվում է մի քաղաքականություն, որը իբրև թե այո, Թուրքիան կարելի ասել Հայաստանից արևմուտք է գտնվում, եւ Հայաստանը շարժվելով դեպի Թուրքիա շարժում է դեպի արևմուտք, բայց դա աշխարհագրական նենգափոխում է, քաղաքական նենգափոխում է, որտեղ Թուրքիան գնալով արևմուտքից հեռանում է իրականում քաղաքական արևմուտքից շարժվելով դեպի արևելք։ Դրա համար շարժվել դեպի Թուրքիա չի նշանակում շարժվել դեպի քաղաքական արևմուտք։ Աշխարհագրական շարժումները այստեղ երկրորդական են։ Եվ իհարկե անորոշությունները մեծ են Վրաստանում, եւ ընտրությունները Վրաստանում նույնպես շատ մեծ կարեւորություն ունեն, որելի կապված Միացյալ Նահանգների ընտրությունների հետ։ Այսպիսի բարդ ժամանակներ ենք ապրում, բայց պետք է այդ տատանումների մեջ եւ անսպասելի զարգացումների անպամած այդ ֆոնին միշտ իմանալ, որ գոյություն ունի արև, արևը, որը լուսավորում է ամեն ինչ, եւ դու հստակ տեսնում ես շահերը եւ սեփական շահերը։ Մեր սեփական շահերը, ուրեմն, շատ հստակ են։ Առաջինը դա ներքին, ուրեմն, այդ խպարակվածության հաղթահարման խնդիրն է, որը պիտի հենվի ազգային արժեքային կորիզի վրա, անկասկած մի բան, որից հրաժարվել է Նիկոլ Փաշինյանի իշխանությունը, ապազգային փաստորեն ազգային արժեքների վրա են իրենք կառուցում իրենց քաղաքականությունը, սա չի նշանակում, որ Հայաստանը պիտի տրեխային էթնիկական իշխոր արժեքների վրա հենվի, ոչ, պիտի վերաիմաստավորվեն ազատության, համերաշխության, հայկյան, այսպես, սկզբունքները, ներքին համերաշխության, դրա հիման վրա ստեղծագործականության լայն թափ, նորարարության, վերաիմաստավորման, տեխնիկատնտեսական, տեխնոլոգիական, այսինքն նկատի ունեմ բարձր տեխնոլոգիական եւ այլ տնտեսական տեսլական լինի նորարար Հայաստանը, թե իր ժողովրդի համար, թե տարածաշրջանի համար, որը պատմականորեն միշտ է դերը կատարել, եւ քաղաքակրթական միջնորդի։ Սրանք են հիմքերն են, որի վրա նոր Հայաստանը պիտի բարձրանա, եւ ես վստահ եմ ուղղակի, որ Իրանի այս վերջի փոփոխությունները դրանք ռազմավարական մեծ փոփոխությունների սկիզբն են, եւ Հայաստանի համար լավ ժամանակներ են գալիս։ Ասված է Պերնդեսը, Մեզեդեր ասկային ժողովրդական բերերի խորհրդի անդամ պարոն Կարեկին Չուկազյանը, պարոն Չուկազյան, շատ շնորհակալ ենք ողջույններ, եւ մեկ խոսք ունիմ սեպտեմբերին հաղթանակ, որովհետեւ այս վիճակի մեջ Հայաստանի օքսիգենը նույնիս շնչալը դժվար է ինձ համար, եւ վստահ շատ ասկայներ համար, ուսամ որ մենք սեպտեմբերին ունենանք դեպի ասկային օրիենտացիա։ Շնորհակալություն, պարոն Չուկազյան։ Ձեզ նույնպես շնորհակալություն։ Շնորհակալություն, բարի գիշեր։ Բարի գիշեր։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։